Միացյալ Նահանգները կրկին հայտարարում է, թե պատրաստ է շարունակել աշխատանքը Ռուսաստանի հետ Մինսկի խմբում, հանուն, ղարաբաղյան խնդրի, համապարփակ և խաղաղ կարգավորման։ Այդ մասին երեկ Ազատությանը տված բացառիկ հարցազրույցում խոսեց Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպան Լին Թրեյսին։ We've said we're ready to use the Minsk group. Մենք ասել ենք, որ պատրաստ ենք Մինսկի խումբն օգտագործել որպես հարթակ։ Այդ առաջարկը մնում է բաց։ Մեր ռուս գործընկերների արձագանքը չենք լսել, բայց կարծում եմ, որ դա է առաջին քայլը, որից հետո մենք կարող ենք խոսել այլ քայլերի ու գաղափարների մասին։ Անցած ամիսը Միացյալ Նահանգների փոխպետքարտուղի արքերեն Դոն Ֆրիդներ Ազատությանը տված հարցազրույցում պնդել, չնայած ուկրաինական ճգնաժամին Վաշինգտոնը պատրաստ է ղարաբաղյան խնդրի շուրջ շարունակել համագործակցությունը Ռուսաստանի հետ։ Մոսկվան կասկածի տակ էր դրել այս հարցում Վաշինգտոնի անկեղծությունը։ Երեկի աշխատանքին շատ հարցերում հասցվել է անդառնալի վնաս, հայտարարել էր Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակ Մարիա Զախարովան, պնդելով, թե Միացյալ Նահանգներն ու Ֆրանսիան են ուկրաինական պատերազմից հետո խզել կապերը ռուսաստանցի համանախագահի հետ։ Ռուսական կողմի այս հայտարարությունից մեկ ամիս անց երեկ Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանը վերստին պնդեց. Սպասում են, որ Ռուսաստանը նորից ներգրավի երանախագահության աշխատանքում։ Բայց առաջին քայլը մենք ակնկալում ենք Ռուսաստանից, և դա Ռուսաստանի վերադարձն է այս ձևաչափին իր մասնակցությանը։ Արձագանքելով Ազատության հարցին, թե ինչպես է Վաշինգտոնը վերաբերում Ադրբեջանի նախագահի պնդումներին, թե ղարաբաղյան հակամարտությունն այլևս կարգավորված է և միջնորդների կարիք չկա, Լին Թրեյսին ընդգծեց, չնայած այդ հայտարարություններին Վաշինգտոնը կշարունակի ուղիներ փնտրել Միսկի խմբի ձևաչափն օգտագործելու համար։ Despite Russia's war on Ukraine, չնայած Ռուսաստանի պատերազմին Ուկրաինայի դեմ, որը մեծ ուշադրություն է գրավել աշխարհում, Միացյալ Նահանգները շատ կենտրոնացած են նաև այս տարածաշրջանում ստեղծված իրավիճակի, Հայաստանի և Ադրբեջանի միջև ստեղծված իրավիճակի վրա։ Կարծում եմ, որ դա արտացոլվել է հեռախոսազանգերի շփումների մեջ, որոնք մենք տեսել ենք այս վարչակազմի իշխանությունը ստանձնելուց ի վեր, ինչը ցույց է տալիս Միացյալ Նահանգների պետքարտուղարի հանձնառությունը՝ փորձել խուսափել հակամարտությունների վերա դարձից, քննարկումները պահել ուշադրության կենտրոնում, գրանցել առաջընթաց և դա անել դիվանագիտական ճանապարհով։ Նախորդին Հայաստանի և Ադրբեջանի առաջնորդների հետ հեռախոսազրույցներում ըստ Պետդեպարտամենտի պետքարտուղար Էնթոնի Բլինքենը առաջարկել էր Վաշինգտոնի աջակցությունը տարածաշրջանում տրանսպորտային և հաղորդակցության կապերի ապաշրջափակման հարցում։ Ազատությունը Միացյալ Նահանգների դեսպանից հետաքրքրվեց կոնկրետ ինչ աջակցության մասին է խոսքը։ Well, some of what we're exploring with the governments of Armenia and Azerbaijan is Հայաստանի և Ադրբեջանի կառավարությունների հետ մեր քննարկումներում հարցերից մի քանիսը վերաբերում են որոշակի տեխնիկական աջակցություն տրամադրելու հնարավորությանը, որոշ տեխնիկական գնահատականներ, որոնք նպատակաուղված են տարածաշրջանում տրանսպորտային կապերի ապաշրջափակմանը։ Սա մի նպատակ է, որը մենք շատ կարևոր ենք համարում։ Նախորդին, խոսելով Հայաստանի և Ադրբեջանի առաջնորդների հետ, Միացյալ Նահանգների պետքարտուղարն ընդգծել էր, թե այժմ տարածաշրջանում խաղաղության հասնելու պատմական հնարավորություն կա։ Դրանից մի քանի օր առաջ միաժամանակ Իրանի հոգևոր առաջնորդը Թուրքիայի նախագահի հետ հանդիպմանը զգուշացրել էր զերծ մնալ Հայաստանի հետ իր երկրի սահմանը փակելու փորձերից։ Կա նման վտանգ, հարցրինք Միացյալ Նահանգների դեսպանից, ով 44-օրյա պատերազմից հետո հաճախ է այցելում Սյունիք։ Սյունիք, which is as you noted a place that I have been to often, is Կարծում եմ, որ Սյունիքը մեծապես իր վրա է վերցրել պատերազմի բեռն ու հետևանքները։ Դա միակ վայրը չէ, որ կրել է պատերազմի հետևանքները, բայց իր աշխարհագրական դիրքի պատճառով Սյունիքը անվտանգության տեսանկյունից եղել է շատ խորը և տեղի մտահոգությունների կենտրոնում։ Միաժամանակ ելնելով իմ ուղևորությունների փորձից, ես տեսնում եմ դրական զարգացումներ, որոնք ինձ լավատեսության առիթ են տալիս Սյունիքի ապագայի վերաբերյալ։ Պատասխանելով Ազատության հարցին, թե եթե այդուամենայնիվ Սյունիքի անվտանգության շուրջ մտահոգությունները իրականություն դառնան, ինչպիսին կարող է լինել Վաշինգտոնի արձագանքը, դեսպանն ասաց. ենթադրություններ չի ուզում անել, միաժամանակ ընդգծեց. Վաշինգտոնը հաստատակամ է շարունակել շփումները, որպեսզի խնդիրները կարգավորվեն բացառապես խաղաղ ճանապարհով։ Hypotheticals or speculate, I think again Կարծում եմ, սա է պատճառը, որ մենք այդքան կենտրոնացած ենք դիվանագիտական ուղու վրա և պահպանում ենք ուղիղ շփումները խրախուսելու առաջընթացը մի շարք ճակատներում՝ խաղաղ բանակցություններ, սահմանային հանձնաժողով, տարածաշրջանի տրանսպորտային կապերի ապաշրջափակում։ Կարծում եմ, որ սա տարածաշրջանում բոլորի անվտանգության լավագույն երաշխիքներից մեկն է։
for peace in the region.